Բարև ձեզ, Ժողովուրդ ջան, միացեք։ Միացեք, մի քիչ զրուցենք։ Բարի երեկո, բարի երեկո։ Միացեք, Ժողովուրդ ջան։ Հենց միանում եք, եթե կարելի է, կիսվեք, որ ժողովուրդը տեղյակ լինի, որովհետև եթերի համար չեմ հայտարարել, անխորոք, հազար բարի բոլորին, նախ ուզում եմ բոլորի շնորհակալություն հայտնել, որ մտնում եք, գրանցվում եք YouTube-յան էջին, ժողովուրդ ջան, դա իրոք շատ կարևոր է, Դա իրոք շատ կարևոր է, որովհետև եթե հանկարծ այնպիսի իրավիճակ լինի, որ մեզ բլոգերներիս նախորոք փակել տան, մենք գոնե կարող ենք YouTube-յան էջով մտնել ուղիղ եթեր, ուստի դրա հետ մեկտեղ խնդրում եմ բոլոր YouTube-յան ալիքներին, որոնք մեր եթերները տեղադրում են իրենց ալիքներում, այս հատվածը չկտրեն, շատ եմ խնդրում, սա իրոք խնդրանք, Մենք չենք փորձում ձեր լսարանը գողանալ, մեզ պետք ընդամենը 1000 հոգի, որպեսի YouTube կանալը թույլ տա ուղիղ եթեր մտնել YouTube-ից, որովհետև ոնց հասկացանք, Facebook-ը ուզենք թե չուզենք, աշխատումը մեր դեմ, որովհետև մի հատ ճիշտ բան ես գրում, թե թուրքի դեմ, թե ադրբեջանցու դեմ, միանգամից բլոկվում ես, քանի էջել ուզում ես բացի, ուստի ես ուզում եմ հենց հիմա, ցույց տալ այն մարդկանց, որոք չհասկացան, թե ինչպես դա անեն, ուրեմն տեսեք, ժողովուրդ ջան, ամեն մեկը ունի իր հեռախոսի մեջ YouTube-ի զնաչոք, ճիշտ է, կարմիր զնաչոք է, ուրեմն սխում ենք այդ կարմիր զնաչոքին, այս կարմիր զնաչոքին, մտնում ենք YouTube, ուրեմն ստեղ հավաքում ենք Մերի Տոմոյան անգլերեն տառերով, հա, հեսա մի վարկյան ժողովուրդ ջան ես գրեմ, Մերի Տոմոյան ու ուշադրություն դարձրեք, շատերը գրում են Մերի Տոնոյան, Տոնոյան չէ, Տոմոյան, Մայրիկ, Մտարով, ուրեմն, բացվում են տարբեր եթերներ, իմ եթերներ, բայց դուք տեսնում եք այս աչկը, տեսնում եք գրածա պատպիսացա, Այս պատպիսացայի վրա սեղմում եք պատպիսացա, վերջ, ուրիշ ոչ ինչ պետ չի, ժողովուրդ ջան, եթե դուք մտնում եք իմ էջ, YouTube-յան, սեղմում եք պատպիսացա, և այնտեղ արդեն գրում է վի պատպիսնի, ուրեմն ճիշտ է կարել ամեն ինչ, ու ժողովուրդ ջան, մի բան էլ խնդրեմ, մեր քույրիկը Ալինան, նույնպես խնդրել է, որ հայտարարեմ, իր բոլոր էջերը հենց հիմա բլոկված են, Նա չի կարողանում ոչ մի եթեր մտնի, ոչ մեկի հետ այսպեսի կապ չի կարողանում հաստատի, ուստի իրա էջն էլ մտեք, խնդրում եմ, իրա էջում տեղադրված է իր YouTube-յան էջը, մտեք նույն ձևի իր YouTube-յան էջը, պատպիսաց է եղեք, որպեսի նա կարողանա այս բլոկի ընթացքում ձեր հետ կապ պաշտպանի եթերների միջոցով, ես էլ էսպես, Ուրեմն, մի հատ ինձ բողոք են գրել, ես հայտարարել եմ, որ ես գումարներ չեմ հավաքում, գումարով ոչ մեկին չեմ օգնում, այսքան դրա մեջ չկամ ես, հա, ես գումարներ չեմ հավաքում, որովհետև չեմ կարողանում հսկեմ այդ գումարները, միայն այդ պատճառով, ոչ թե որ ես, ոնց ասեմ ձեզ, անտարբեր մարդ եմ մարդկանց հոգսերի նկատմամբ, Այլ ուղակի ես, եթե չեմ կարողանում հսկեմ ինքս, ես չեմ խառնվում նման գործողությունների մեջ, հույսով եմ ինձ ճիշտ եք հասկանում, ինքս ոչ մի օգնություններ չեմ տալիս, որովհետև դրա հնարավորությունը չունեմ, ոտեղ ամոտ բան չկա, ես դա խոստովանում եմ, ավելավ ես եսպես ասեմ, քանց թե մարդիկ ինչ-որ հույսեր կապեն ինձ հետ ու հետո հիասթափեն, սենց ասեմ, հա Դրա համար խնդրում եմ ինձ նման նամակներ մի ուղարկեք, ժողովուրդ ջան։ Ուրեմն, իմ մարդկանց թվում է, որ ես կառավարության հետ կապ ունեմ և ինչ-որ հարցեր եմ լուծում, հա, տակից սենց։
Ես տակից հարցեր չեմ լուծում, կառավարության ոչ մի անդամի հետ ոչ մի կապ չունեմ։ Անգամ մեսենջերով ոչ մի փոխադարձ շփում չունեմ։ Իմիջիալոց այն ապուշները, որ ինձ գրում են կոմենտարիաների մեջ, հա դեմ մուծված ես, ինչքան ես վերցրել սրա համար, նրա համար, եթե դուք նման հարց եք տալիս, ուրեմն պատրաստ եղեք պատասխանել այդ նույն կոմենտարիան գրելու համար, ինչքան ես դու ստանում այդ տվար, դե արի մի ասա, ուրեմն եթե ես ունեմ իմ կարծիքը, իմ սեփական կարծիքը, եւ դուրս եմ գալիս իմ սեփական կարծիքը հայտնում եմ, ուրեմն մուծված եմ, ուրեմն մնացածը անուղ եղեն, եթե կարծիք չեն հայտնում, հա ձեզ տենց հա թվում, հա կամ ձեզ թվում է, որ դուք մտակ նման հիմարություն գրեցիք, ես ամերին կթարգի էլ ոչ կխոսա, ոչ եթեր կմտնի, ոչ իրա միտքը կարտա այդի, հա, դուք փողով մտածող մարդիկ եք, եթե ոչ, ապա ինչի եք մտածում, որ ես եմ փողով մտածում, ինչի, ես այսքան ժամանակ անգամ, որ ինձ գրում են, Մերի ջան, էսի ծախված է, ես այդ գրառումը չեմ լայքում, այդ կոմենտը չեմ լայքում, ինչի, որտեվ սեփական կաշվիս վրա եմ զգացել, որ ինչ-որ մի արդ կարծիք, երբ որ հայտնում եմ, միանգամից ասում են գնվածա կամ ծախվածա, մենակ գնվողն ու ծախվողն ա նման կարծիք արտահայտում, իսկ այն մարդը, ով որ ժամանակին այլ կարծիք ա հայտնել, հիմա էլ փոխվել ա, ուրիշ կարծիք ա հայտնում, այդ դրա վրա կասկածում եմ ես, գնվածա, գնված չի, ծախվածա, ծախված չի, ճիշտ ա, կան շատերը, որ ինչ-որ սեփական, ինչ-որ խնդիրների առաջ են կանգնել, չեն կարողացել, արդարություն չեն գտել ու սկսել են այդ սրտի ցավով արդեն հակախոսելը, ես այդ մարդկանց էլ դաժե ծախված չեմ ասում, իսկ դուք մտնում եք, լսարան ջան, ինձ հազար անգամ ներողություն, ես ձեր հետ չեմ, ամեն մի ոչխար իրան հարկը համարում մտնի ինձ գրի, որ ես ինչ-որ փողով աշխատող բան եմ կամ ինչ-որ արդ գործնախարանի գործակալ եմ, եսի մինչ եմ, ոչ խարեք դուք, լուրջ եմ ասում, Մոսկվայում նստած տակ-տակ խոսում ես, լուրջ ես ասում, ուրեմն եթե ես Մոսկվայում նստած եմ, ես իրավունք չունեմ խոսելու, իմ խոսալը վնասում ա քեզ, որ մասին ա վնասում, մի հատ կարող ես գաս ինձ գրես ստեղ էլի, մի հատ բան գրես նորմալ, հասկանամ ինչ ես ասում, ես էլ քո պատասխանը տամ, եկա ես, եկա մարդիկ, տանայում ես տարիքներին, ամաչում ես դաժե, տանում են իմ էֆիրը, դնում են իրանց եթերում ու գրում են, բանա, հոգեմետ դեղա մերին, քնացնում ա ժողովրդին, լուրջ ես ասում, հոպար, դե արը մի ասա, էդ ա քո մակարդակը, այս հին բթացած ես ձեր մակարդակը, այո դուք չեք ընդունում երիտասարդներին, այո յուրաքանչյուր երիտասարդ պակալենյա, որ գալիս ա ձեզանից ուղեղով ա, ձեզանից մակարդակով ա, ձեզանից պարզատեսնում, ու դուք դրանից միշտ էլ վատ եք զգացել, միշտ էլ ծնողի ու երեխայի հարաբերությունը շեղվել ա հենց այդ պատճառով, որ ծնողը չի ընդունել երեխայի մտքերը, ծնողը չի ընդունել երիտասարդի մտքերը, ծնողը այնքան մեծահոգի պետք լինի, որ իրա երեխայի մտքերը ընդունի, որովհետև իրա երեխան, որ գալիս ա, ինքը նոր աշխարի մարդ ա, ինքը նոր աշխարի հոգի ա, ինքը նոր գիտելիքներ ունի իրա հետ բերած, ոչ թե ստե տված, Միջայլոց, ձեր տված գիտելիքներ տարեք ձեր մուսրնի վեդրոն գցեք, դե արի մի ասա, մարդը որ գալիս ա այս աշխարհ, ինքը իրա գիտելիքով ա գալիս, հոգին իրա գիտելիքով ա գալիս, ուզմա ձեզ ճղեք, ուզմա ձեզ եսին պատառոտեք, էդի տենց ա, հինը միշտ էլ պարտվելու ա նորի դեմ, էդի ֆակտ ա, էսի երկու աշխարհների ոնց որ ասում են պայքար ա եղել միշտ ու միշտ էլ կլինի, այո նոր պակալենյան ուրիշ ձևա մտածում ձեզանից, ի տարբերություն ձեզ, հին պակալենյան, ձեր այդ հոտած, այդ հնացած, այդ արդեն սրոկ անցած, բորբսնած ձեր գաղափարները չի անցնում ես նոր աշխարհում, չի անցնում, ոչ թե որ մենք ձեզ չենք հարգում, այլ չի անցնում ձեր գաղափարները, ձեր մտածելակերպը, այդ որ ասում եք ազգային, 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 պարանարիք թողիք է ձեր ազգային ասելով, մի հատ այդ ազգային ասեք, տեսեք ինչ օգուտա բերեմ, մի հատ ցույց տվեք ինձ էլի, մատով ցույց տվեք, որ ձեր ազգային հասկացողությունը ինչ-որ մի բան, մի օգուտ, մի ինչ-որ նշուլ Հայաստանին մի հատ օգուտա բերեմ, մի հատ ասեք էլի, ասեք ես հասկանամ, բերեք օրինակը, դրեք դեմս, որ ես հասկանամ, այդ ձեր ազգային կոչվածը, ես հարյուրատ օրինակ կարամ բերեմ, թե այդ ազգային կոչվածը քանի երկիրա քանդել, քանի պետությունների մամանա արել, էլ չեմ ասում հայրենական մեծ պատերազմը, հա 40 թվին էր, 41-ին էր կոնկրետ, որ երբ սկսեց, երբ հասավ Ռուսաստանի,
Iachen capab, menkel hetă tangevețing. Milion, 300.000 մոտավորապես բնակչություն ենք ունեցե հայությունս, որից 300.000-ը զոհվել է այդ պատերազմին։ Այդ նույն ազգայնականների պատերազմին, որոնք մտածում էին, որ աշխարհը մենակ Հիտլերը պետք է լինի, մենակ Նեմեցը պետք է լինի։ Հասկանում եք? Այդ գերմանական այդ պատերազմը ինչ էր, ազգայնական չէ, բայց ինչ էր։ Կարակ մի հատ ինձ բացատրեք։ Այդ որտես դրել եք, տենց ճղում եք ձեզ, ազգայնական, ազգայնական, ի՞նչ է տալիս էդի մեր պետությանը։ Բացի ձեր եսի բարձացմանը կամ ձեզ արժեք տալու համար, էլ ի՞նչ է տալիս մեր ազգին, մեր պետությանը, մեր տնտեսությանը, մեր ժողովրդի հոգու հանգստի համար, ի՞նչ է տալիս, ոչինչ։ Ու հենց հիմա ներկա պահին այդ նույն ազգայնական հասկացողությունը դուք օգտագործում եք Ադրբեջանի ես հարձակման պահով։ Ոչ մեկը չհելակ չասեցիք, Ադրբեջան, թաղեմ տերդ, ոնց որ ասում են, հա, ես ինչ ես անում, խենց արձակվում Հայաստանի վրա, կամ հատ անգլերեն, եք կասսաղ անգլախոսեք, ազգայնականներ, Ֆրանսիայում, Ամերիկայում, տարբեր տեղեր, գրեք, ստոպ, վայնի խոսքի, գրեք, բա, բա գրեք, մի հատ մեղադրեք Ադրբեջանին, հելելիք Հազի Փաշինյանի որից եք կախվի նորից, կներեք արտահայտությանս, որտեղ ձեզ պատճառը պետք Փաշինյանին կպնեք, Ամերիկայում սելավ է եղի, Փաշինյան, հասկացաք, այդ նույն բանն եք անում դու, դուք եք այս ազգայնական, դվայնի ստանդարտ է ու վաս, ռիբյատա, չոտը նի պնիմայ ու վաս, վաբշե նի պնիմայ ու, ուրեմը գնումա, մտնումա Ղազախստան, տուրանի դեմը առնումա, բողոքվում եք, ակազվեցը, Ղազախստանի ազգայնականներին դարձրել են տերորիստ, յա, լուրջ եք ասում, լուրջ եք ասում, հիմա էր սենց եք սարքում, հա, բերում եք սարքեք, որ ազգայնականներին դարձնում են տերորի ժողովուրդ զգուշ եղեք, կարող է երկրի ներսում ազգայնականներին դարձնեն տերորիստ, է որ դուք տերորիստական մտորումներ ունեք, կամ բնավորություն ունեք, դա մեր համար ոնց որ ասում ենք գաղտնիք չի, մենք դա արդեն տեսել ենք, թե դուք ոնց ազգին օգտագործեցիք, ազգը մի լավ ծեծք էրավ ձեր պատճառով, վերջում էլ կանգնեցիք, ասեցիք, մենք ամեն ինչ արդեն արել ենք, հիմա ձեր ձեռնը ամեն ինչ, յա, լուրջ, էդ ա ձեր քայլերը, հիմա ինչ եք առաջարկում, լավ են արել մտել են, լավ են արել Թուրանի դեմը առել են, ու հերիքը ասեք, ռուսը պրիկազա տվե Հայաստանի ինչ կարար աներ, դրա մեջ կա ճշմարտություն, բայց Հայաստանի եթե դա ձեր չտար, Հայաստանը չեր անի, ուզմա բոմբ կցեին, չեր անի, եթե պատերազմի ժամանակ, Սյունիքի հարցում, ամեն հարցում, կարողացավ կանգնեց ասեց, չէ, ես իմ պետականությունը կպահե միջև վերջ, կյանքի գնովելա լինի, իսկ սե չկարողացավ, հա, ժողովուրդ, ես նորից եմ կրկնում, ստեղ մեր շահերը համընկել ա ռուսի և մեր, ու ճիշտ են արել, եթե այդ Տուրանի դեմը չառնեին, Ռուսաստանն էլ չէր լինի, մենք էլ չենք լինի, ու մեր ազգայնականները դրան դեմ են, հլը միած ստենայեք, դեմ են աղբեր, ազգայնական կոչվասները, Տուրանի դեմը արել ենք, իրանք դեմ են, այսիքն ինչ ուզում ես արա, սրանց, ոնց որ ասում են, նեոգադիր, ինչ ուզում ես արա, ինչ քայլ ուզում ես արա, սրանք մեկա դնելու են, բողոքեն, դավորնի չեն ըլնելու, սրանք միշտ էլ պատճառ են գտնելու, նենց ֆրցնեն, նենց կռուտիկներ անեն, լիժը սխալ անեն, մերին էլ քնաբեր տեղն ա իրանց համար, էլի, կամ հատ մայեստրո կա, ես չգիտեմ, իրան տենց էին դիմում, մայեստրո, հարգելի մայեստրո, այսինքն ոչ հարգելի մայեստրո, հետ որ իմ եթերը տանում ես, դնում ես քո էջ, կամ իմ գրառումը, վերևն էլ քո կոմենտարյան ես գրում, ինձ էլ հատուկ նշում ես, որ ես մտնեմ կարդամ, հիմա ես չգիտեմ, որպես տղամարդ դիմեմ քեզ, թե որպես կին, բա այդ խի կոմենտարյաները չես բացում, որ ես պատասխանեմ քեզ, հը, մեծ ասա եկը մարդ ես, արա չես ամաչում, տանում ես, դնում ես քո էջ, գրում ես իմ մասին, քո կարծիքն ես գրում, են տատուս են, պադյեզդի են վայֆայի նման, կնանոց հավքում ես շուրջ բոլորդ, նստում ես բամբասում ես, ինձ էլ հատուկ նշում ես, որ ես մտնեմ տեսնեմ, հետո, մտա տեսա,
Կոմենտարիաները փակել ես, որ ես չկարողանամ քեզ պատասխանել, մենք ինձ հիմա եմ քեզ պատասխանում։ Քո մոտ հոտած համակարգա, եղբայր։ Անցած այն դարի հասկացողությունա քո մոտ։ Հիմա աշխարհը չի ընդունում նման բան։ Էն ինչ որ դու ասում ես։ Այդ քո ազգայնական, հայրենասիրական, իմ համար գիտես ով է հայրենասերը, մայեստրո ջան։ Էն մարդը, որ իրան կորեկտ ապահում, արդ երկրում, էն մարդը, որ լավ է սովորում, արդ երկրում, որպեսի հայի պատիվը բարձր պահի, այլանդակություններով չի զբաղում, էդ իմ համար ամենա առաջին հայրենասերնա, որի մատով ցույց չեն տալի, ասեն, լսրան նայեք, Պանայեխը լի կամ էլ էսի հայա, էն քոչոր ցեղից է, տենց չեն ասում, ցույց են տալիս, ասում են, այս սայա, այլը մի վարկյան ժողովրդյան ես սրան միատ ռադան եմ, ես ինչ իրա թուրքական պրոստինը հանեց, շարեց տե եթիմը, ուրեմն, ես ասեմ, իմ համար հայրենասերը հենց են մարդնա, որ արդ երկրում իրան այս սենց ապահում, իրան նենց ապահում, որ այդ ազգերը իրան հարգում են, իմ համար հայրենասերը դայա, այո, հիմա աշխարը չի ընդունում այդ ձեր ազգայնական այդ հասկացողությունները, ֆաշիստական, դե արի մի ասա, ես շատ կոպիտ եմ ամեն ինչի համար խոսում ու որոշները վերցնում են, էսի մանիպուլացիա են անում, որովհետև հայերեն այդքան լավ չեմ արտահայտվում, մանիպուլացիա են անում, առը թե մանիպուլացիա կանեք, որդ ինչ ասեցիք մտնելու եմ, հակադարձելու եմ, այն որ ասում դոմպելու եմ էֆիրով, էդի 100%, հլը փորձեք մի հատ, իմ ասացը ֆրցրեք հանգարց, բայց ազգայնական եք ասում, հելել են, պայքարում են, այդ անմեղ ժողովրդի վրա, լուրջ եք ասում, այդ անմեղ ժողովրդը առաջի մի քանի օրն էր հելել, պայքարում էր, հետո այլ ուժեր սկսեցին բսկտել այդ ժողովրդին, որտև առաջնորդ չուներ, այդ որդ եք ասում, այդ իտենց չի, ինչ առաջնորդ ունեին, մենք էլ չտեսանք, հլը դրեք դեմներս էդ դրանց առաջնորդին, հետով էր, արտասամանում վերընգած նազիկ տազիկի փեսեն ալիգար, հա, թեն արման կոչվածը, որոն մեր հայերն են մտել են ասում են, ես ում ասին ես գրում, ես հայդին տղայա, գողական տղայա, յա, մի հատ էլ չխոնարվեմ էլ գողական տղու դեմը, այա, ես ով եք դուք, այս իշմ ակարդակի եք դուք, ես չեմ հասկանում, կամ ամեն մի գրածը խեքս ես ձեր ուզած ձևով էլ է հասկանում, ձեր պրիզմայով տեսնում, չէ ախպեր, իմ պրիզման ուրիշա, իմը ուրիշա, ձեզանից տարբերվում է իմ պրիզման, Հալը մի վարկյան ժողորջան ես ես բանը անջատեմ, որպեսի ուվի դամլենիները չխանգարի։ Այս ես մտնում են ամեն մեկը իրա հասկացողության չապով, իմ գրածը կամ իմ ասացը հասկանում են, մեկ ես ես ծտնում են էթում, ասաղից խոխմեն ենա, որ կիսվում են, ինձ էլ պագում են, չեն թողում, որ ես ընդեղ կոմենտարա գրեմ։ Են տատուս վայվայն ապատ ես դելի, նստեն բդը խոսան, իրանց տղամարդու տեղ դնեն, հա, իպր տղամարդ են, ինտելիգենցիա են սենց խորամիտ, մերին էլ բանա էլի, սիձի ասամատքրոյում, ես չեմ պատրաստում է ձեր նման ձևեր թապեմ, ես չեմ պատրաստում ձեր նման ինտելիգենցիայի տեղ դնեմ, ոչ, ես չեմ ասել, որ ես իմ ազգի սերուց կնեմ, ես ձեր նման չեմ, որ ինձանից բան չներկասնեմ, բայց հելնեմ ասեմ, չէ, ես հասարակ մարդեն դրել եմ իմ կարծիքը ասում եմ, այո, շատերն էլ են իրանց կարծիքը ասում, ես իմ եթերում իրանց կարծիքին հակադարձում եմ, բայց ոչ մեկի անուն ազգանունը չեմ ասում, որպեսի չկպնեմ, որովհետև ամեն մարդ իրավունք ունի իր կարծիքը հայտնելու իր էջում, էդի 100%, ժողովուրդն էլ թող ընտրի ում ա լսում, ում չի լսում, խոսքի, հիմա ես ինչ-որ կատարվում է մեր պետական սահմաններին, Հի ձեր համար նորությունա, որ այդ անասունը պտի հարցակվի, հա, ես ինչ հայ բուդուր են դրել, իպր տեսեք, հարցակվեցին, բախի հապկին չեն դիմում, եվալ են, եվալ են, մի վարկյան էլ իմյատ հարց, պանամաշտաբնի պատերազմա սկսվե նորից, հա, պանամաշտաբնի պատերազմա սկսե ես խաբար, չէ, կարան լինեն նման պրովոկացիաներ, հետ սա ծուցա տալես, որ ադրբեջանցիների ու թուրքերի ինչ-որ միատ լավ հատված սենց պապոք հատված, պերեց են լծրել, պետի վրա բամբակ են պատատել, սպիրտը լծրել, վարը ու մծրել հետևը, դրա համար էլ արձակվում ա,
Ու որոշներն մտնում են, ասում են, ուրախանում են, արա ես դրա վրա եմ զարման, ինչի վրա եք ծիծաղում, արա, այ հոգնածներ, այ հիվանդներ, ինչի վրա եք ծիծաղում, դուք որ հելնում եք ծիծաղում եք, Փաշինյան եք ձեռ առնում, տեսար ինչ եղավ, բան, այտես, բան, դու հասկանում եք ով եք դուք, արա, հետո էլ ասում եք ազգայնական ենք, հետո էլ ասում եք հայրենասեր ենք, այդ ազեր հայրենասիրությունը, մեկի տեղում չտեսա որ գրեիք Ադրբեջան ստոպ, հելելեք Փաշինյան եք ձեռ առնում, հելելեք Փաշինյանին եք կպնում, լավ արե մտելա կանգնացրել այդ ամեն մեկին, այդ թուրքի տուրանի հարցը լավ արե մտելա հաքելա, լավ արե, ի դուք կասկացում էիք որ խոսքի հետի թուրանի պլանը կարար իրագործեր, հա կասկացում եք, իա չգիտեի որ այդքան միամիտ եք, բա ասեք եթե իմանանք, իա զզվծի կարա, ամեն անգամ նայում եմ ու սենց ահավոր տաղացություն եմ ապրում, ահավոր, բա թողնա դիմի հապկին, խի այդքան ընգած ես արա, այդ մի երկու հրետանին չես կարում, հերանից ես պտի հապկին դիմես, ամեն մի սենց պրովոկացիային հապկ են դիմում, թե ուզում եք ասեք որ Փաշինյան բա տղա ես, մի հատ էլ ստեղ կանչի, հա էդ եք ուզում ասեք, Փաշինյանը այն տղեն է, որ ձեզ լա այնքան պետք է սովորեք դուք Իրանից, Փաշինյանը ինքը այս հարցերը կլուծի, այս փոքր-փոքր այս հարցակումները, այս Ադրբեջանի փորձերը, իր մի հատ լավ տեղ կմտնի, դուք հանգիստ եղեք, ու մեր զորքին էլ, մեր զինվորին էլ էշի տեղ մի դրեք, նրանց հերն էլ կանիծեն, մերն էլ հետը կանիծեն, ու դրա համար հապ չեն դիմում, համ էլ ես Ղազախին չեմ ուզում իմ սահմանին տենամ, հասկացաք, ոչ էլ Բելարուսի զորքն եմ ուզում իմ սահմանին տեսնեմ, լսրանց նայեք, բողոքական եք դուք, դուք ոչ ազգայնական եք, ոչ հայամետ եք, ոչ պետականամետ եք, այսով է հետ տալի, գնա մորդ գախին հետ տուր, դեարու մի ասա, հա, հիմա բրնեմ սենց տոմպեմ դեարու մի ասա, զզվում եմ, սիրտդ խառնում է, գնա զուգարան, այ հիվանդ, թե չէ որ մտար ստեղ հետ տվեցիր, գիտես էլի, սա լվատ կզգամնձի, ինչ անում են բողոքվում են, ինչ անում են բողոքվում են, նայի տեսեք ինչ են ասում, տեսեք մեր ազգին պրոստը մակարդակը էլ ես հասկացողության պահել ինձ ենքանա ներվայնասնում, տեսեք, ուրեմն չեմ ասի որ կարույցը, հա, որպեսի անուն ազգանուն չտամ, ուրեմն այդ կարույցում ինչ են արել, դեկտեմբերին աշխատավարձ են վարձացրել, դրա այդ մեկտեղ խմուծել են 13-րդ աշխատավարձը, բողոքվում են, ուտում են փողերը, մեզ խափում են, ասումա 13-րդ աշխատավարձը հաշվել են 5 աշխատավարձի չափով, դուք հասկանում եք ժողովուրդ, այսինքն պետությունը սխալ արել էլի որ դեկտեմբերին է բարձրացրել աշխատավարձը, պետք է հունվարին բարձրացներ որ սենց սուս ու փոս իրանց 13-րդ աշխատավարձը ստանային ռադլնեին, այ ես ենք այն կարևոր բաները բաց թողած, տես աշխատավարձը չէ բարձրացրել, փոխարին մի անգամ գոնե չալարեն էլի ասեն շնորհակալություն, արա չէ հե պրինցիպիալնի պատճառ են գտել, բռնեն, հարցակվեն, բողոքվեն, տրակվեն, հասկանում եք, ես ենք, այսինքն մենք լավը չենք ուզում տեսնենք, մենք պրինցիպիալնի լավը չենք ուզում տեսնենք, ժողովուրդ, իրոք ահավոր, ահավոր շատ մանիպուլացաներ ա գնում ինտերնետում, մենք բոլորս շատ լավ հասկանում ենք, որ Ադրբեջան կոչվածը, ես ոնց ասում են, ես գուբկենը լշատ ա ջուր խմելու, էդի մենք վաղուց գիտեինք, հապ մտներ, չմտներ, դա լինելու էր, ու ինձ գիտեք ինչն ա սպանում, որ խելացի մարդիկ ստոր են լինում, այս այ ա սպանում ինձ, որ խելացի հայը լինում ա ստոր, ինքը ամենա ապասնինա, ինքը իրոք ամենա ապասնինա,
Հիմար ստորը ապասնի անրանով, որ իրան կարան օգտագործեն, իսկ խելացի ստորը, որ կարա բոլորին օգտագործի։ Այ է սա խնդիրը։ Ու ես դեզ ասեմ, որ խելացի մարդիկ ծնվում են, նրանք չեն դառնում խելացի։ Իմաստուններն էլ են ծնվում, չեն դառնում իմաստուն։ Դա ուղեղի ընդունակություն է։ Դուք որ սովորում եք, ուսում եք անցնում, դուք գիտելիքներ եք ձեռք բերում, բայց դուք խելք ձեռք չեք բերում։ Խնդրում եմ, զգուշ եղեք։ Զգուշ եղեք, այս ամեն մի մանիպուլացիան, որ արվում է ինտերնետում, հա, զգուշ եղեք։ Ու եթե ես իմ խոսելով, իմ բացատրություններով, իմ ժողովրդին հանգստություն եմ պատճառում, ես շատ ուրախ եմ։ Ու մի քանի վատացած բիձուկ թող հանգիստ վերընգնի իր տեղը։ Այո, աշխարհը փոխվել է, աշխարհի որոշումներն են փոխվել վաղուց, եթե տեղյակ չեք, բիձուկներ նստեք կարդացեք, իսկ այն բիձուկները, որ տեղյակ են, մանիպուլացիա են անում, մենք կլկանք, ու մենք ձեր դեմ պայքարելու ենք, որովհետև առաջին թշնամի մեր երկրի հենց դուք եք, հենց դուք, ազգայնական դաշնակներ, մի հատ օրինակ բերեք, որ դուք պետության երկրի համար մի հատ լավ բան եք արել, արա, գոնե մի հատ լավ բան, բերեք, կոխեք աչքս, որ արել եք, տարել եք եթերներս ձեր հոր տանը դրել եք ու անոնս ինչ ասես դնում եք, թուրքա մետ, թուրքա սեր, էս են, թքեմ ձեր երեսին, Ֆրանսիայում նստած դաշնակներ, մի հատ հարց տամ, հա, այդ Ֆրանսիայի թուրքերի հետ ո՞նց եք ապրում մի պետության մեջ, հա, ո՞նց եք նույն խանութ մտնում, նույն համերգ նստում, ո՞նց, ո՞նց եք ձեզ թույլ տալիս, տատը տա դավաճանը, դե արը մի ասա, Նիկոլ, արա Նիկոլը պրի չոն տուտ, եթե դու ես դավաճան, դու, հենց ինքդ, խի Նիկոլն էր ծախում սահմանում գերիներին, Նիկոլն էր քո ծնողին, որդեք օրս ծնողին ասում, տգլոր նկար գրգի, Նիկոլն էր ասում, քո որդեք օրս ծնողին գումար գրգի, որ քո որդու դին գտնեմ, քեզ գրգեմ կամ դին կա, քեզ ուղարկեմ ուղարկի, Նիկոլն էր անում, ռադդ քաշի ստեղից, ոչ խար, դե արյու մի ասա, Նիկոլն էր երևի մեր մանկատար երեխեքին ծախում, Նիկոլն էր երևի մեր կանանց ընենց արել, որ հելնեին տարբեր երկրներում մարմնավարճառությամբ զբաղվեին, Նիկոլն էր նենց անում, որ քո պետության տղամարդկանցից կեսը դարելա բան, Ալֆոնսո Նարկոշ, մեկ էլ խաղամոլ, որի պատճառով կանայք հելել են ստիպած արդերկրներ, որ աշխատեն, որ դրանց պարկերը փակեն, հետ երև Նիկոլն է արել, Նիկոլը որտեղ էր, որ դուք ծախված էիք, Նիկոլը որտեղ էր, որ դուք բաժանված էիք, սև ու սպիտակ եղած էիք, որտեղ էր Նիկոլը, հմ, որտեղ էր Նիկոլը, որ դուք ձեր զինվորի փողերն էիք գողանում, այդ տուշոնք եք, Նիկոլն ասում է դավաճան, Նիկոլը չնել հեց իմա թուրքի դեմը ֆարսաժ է իր արել, են դաշնակ իշխանիկի նման ու կոպե իր տրել, ոչ խար, դե արը մի ասա, ներվերս արդեն կերակ, Նիկոլն է մեղավոր, հապա հեշտ է վերցնես Նիկոլին մեր ադրես, քեզ դարձնես անմեղ, մենք ամբողջ ազգով ենք մեղավոր, ամբողջ ազգով, սփյուրքից բռնած, ամբողջ ազգով ենք, տղա ջան, ալա մի վարկյան ժողովուրդ ջան, օֆ, մի վարկյան, ժողովուրդ ջան, խնդրում եմ, եթե իմ եթերի տակ, ինչ-որ մեկը հակաբան է գրում, դուք մի հայհոյեք, դուք մի հայհոյեք, լուրջ եմ ասում, ես դրա կարիքը չունեմ այդ պաշտպանության, խնդրում եմ, իզուր մի ընկեք այդ քաշքշուկի մեջ, խնդրում եմ, ես ինքս իրանց հարցերը կլուծեմ, շնորհակալ եմ նախապես նման աջակցության համար, տղաներ, աղջիկներ, շնորհակալ եմ, բայց մի արեք այդ բանը, խնդրում եմ, նա մանավանդ իմ պատճառով մի կրվեք, ես հետի չեմ ուզում, ես երբեք նման նպատակներ չեմ ունեցել, երբեք, նա մանավանդ քպուրը գիտեք, ես այդ հայհոյանքի նկատմամբ ինչ կարծիք ունեմ,
Ես ասում եմ, մենք Սփյուռքով, Հայաստանով, Ջավախքով, Արցախով, բոլորս իրար հետ ենք միավոր, հենց հիմա ներկադրության մեջ ենք, որտեղ ես նորից եմ կրկնում, կեղծ դոգմաներով, կեղծ թեզերով, կերցրել են այս ժողովրդին, 100 տարի պահել են իրանց ստրուկի պես. Այն թեզերը, որ չի օգնել Հայաստանին, դրանով կերցրել են 100 տարի պահել են. Եկեղեցուց բռնած. Մեկը մի հատ նորմալ բան չի արել այս ազգի համար. Այդ որ սաղը ասում եք Փաշինյանն ա մեղավոր, Փաշինյանն ա մեղավոր, մի քանի տխմար սայտ էլ կա գրում են Փաշինյանի գրած գրքի համար, թե հլը տեսեք ինչ այլանդակություններ ա գրել, լուրջ ենք ասում, եկեք ձեզ մի հատ նորություն բացեմ, էլի որ իմանաք, ուրեմն Google-ը исследование ա արել, թե որ պետությունն ա ավելի շատ պորնո բառը հավաքում, Հայաստանը առաջի տեղն ա բռնել, դե գնացեք, Փաշինյանն ա մեղավոր, որ այդ աստիճանի ա հասել, հա՞, Փաշինյանն ա մեղավոր, ես ձեզ ասեմ, դաժե Սերժն ու Քոչը մեղավոր չեն, մենք ինքներս ենք մեղավոր, որովհետև ինչքան էլ ինձ կողքս պորնկություն արեն, ես էդի չեմ դառնա, հասկանում եք, նույնը ես միշտ կրկնել եմ, Սփյուռքում չորս բոլորը էլ գալուբոյ էլ ինչ ասես կան, բայց մեր հայերը չեն դառնում դրանից, ձեր շրջապատող մարդկանց պայելա ձելի չի, որ դուք դառնում եք այդ տեսակը, դուք ընտրում եք այդ տեսակը, դրամար եք դառնում, հասկանում եք, դուք ձեր համար որոշում եք կայացնում դառնալ գալուբոյ թե ոչ, դառնալ ստոր թե ոչ, լինել խաբեբա թե ոչ, հիմա ես հազարներով նամակներ եմ ստանում, ավել պակաս ինչ ասես ինձ գրում են, մորից սկսում են, ես իմինչից վերջանում են, բայց ես վիբր ունեմ, չէ, կանգ առնեմ, փախնեմ Facebook-ից, չէ, ես կանգ չեմ առնում, ես չեմ փախնում Facebook-ից, որտեղ այդ գրողների մեջ մի հատ տղամարդ կոչված չկա, որ գա իմ դեմը կանգնի, եթե ասի, որտեղ կխփեմ գլուխը կջարդեմ, եթե ես իմանամ, դաժե ինձ կսպանեն այդ պահին, ես կխփեմ գլուխը կջարդեմ, հենց այդ բարերի համար, վերջինը իմ բառն առնելու, բայց չէ, իրանք այսենց նստել են բանա, ինչա, այն դիվանի տակից այսենց են գրում, էլի, որ Չերևան, fake edge-երով, որ իրանցից ընդհանրապես ոչ մի բան չեն ներկայացնում, ընդհանրապես, մերժված են կյանքովի դրանք, եկել են իմ եթեր, ուզում են իրանցից ինչ-որ մի բան ներկայացնեն, չեք ներկայացնելու դուք ձեզանից ոչինչ, նորից եմ կրկնում, ժողովուրդ ջան, ձեզ Սերժը, Ռոբը, Նիկոլը ոչ մի բան չի կարա սարքի, եթե դուք տեղից լինեք, ու այդ ժողովուրդը 30 տարի սուս ա մնացել, Քոչի արած յուրաքանչյուր քայլի դեմ, ոչ մի բան, վախեցել ա, վախ ա ապրել, նույնը Սերժի ժամանակ, վախ ա ապրել, իսկ Փաշինյանը եկավ ասես, դու ազատ քաղաքացի ես, դրամարել Փաշինյանը երևի մեղավոր ա, դրամարել Փաշինյանից ուզում են մարդասպան սարքեն, որպեսի Քոչից Ռոբից չտարբերվի, դրամարեն ես թեզս ես տարածում, վա, սրանք նույնն են տարբեր գարշոտներում, իրարից չեն տարբերվում, մենակ աթոռակ կռիվ ա գնում, լուրջ, բա որ տենց էլն էր մի երկու հոգու գլուխ կուտեր էլի միջև էսօր, վախի չկերավ, դուք հեղափոխություն չեք կարել, որպեսի Նիկոլից սարքեք Ռոբու Սերժ, ու ձեր մոտ չի ստացվի իրանից սարքեք Ռոբու Սերժ, ժողովուրդ, ինչքան իրա երկիրն ա, այնքան էլ ձեր երկիրն ա, եթե ինչ-որ որոշ-որոշները վախենում են, որ կարող ապատայ մյուս ընտրություններին Փաշինյանին հանգար չընտրեն, հետո չընտրեն, ասել Ավակյանի վրեն ընտրեն, թող չընտրեն, թող գնաս զոհ դառնան նորից, թող գնան նորից ստրուկ դառնան, այ մարդ, ուրեմն այդ ա իրանց համապատասխանում, ուրեմն իրանք մենակ դրանով կարան ապրեն, այդ ճշմարտ տակ կարան ապրեն, այդ ճշմարտ տակ են իրանց մարդը զգում, ուրիշ ձևի իրանց մարդ չեն զգում, ազատ խոսք չեն սիրում, հավրգում են, այսպես մազերները գզում են ու տռաս, ամեն մեկը տղակի ինքապ չունի, սաղ դարել են բաբսկի կոլեկտիվ, հելնում են ու իրանց ճղում են իրանց եթերներում, Փաշինյանի ամենավերջին բառերն են ասում, հազար անգամ եմ ասել, նորից կրկնում եմ, այդ Փաշինյանին քրֆողներ, եթե դուք այտենց 7 հարգանի քֆուրներ եք տալիս Փաշինյանին, գնացեք գոնե մի երկու հարկ նորմալ ձեր կնգան արեք, որ չհելնեն ուրիշների վրա թռնեն,
Այդտես բաներով զբաղվեք, ձեր սեփական կնկանով զբաղվեք, ոչ թե հելեք Փաշինյան քրֆեք։ Ու ամեն մի իր արած էս կռուտի տարեք, փրցրեք, ոնց ուզեք, այտենց ներկայացնեք, էլի։ Ճիշտ ասած, այն օրը, որ խոսում էինք Էդվինի հետ, ինձ շատ ուրախացրեց Էդվինը։ Ճիշտ է, ես մտածում էի, որ տենց մի բան կա, որ բոլորը տենց չեն, ինչ որ տոկոսային քիչ հատվածն են տենց, բայց Էդվինը շատ լավ օրինակ բերեց, ասեց Մերի ջան, մենք 10 միլիոն ենք, խոսքի մի տոկոսն է այդ տեսակը, խոսքի 100 հազար հոգի, լավ, դե որ 100 հազարը ինչ որ մի ձև կդիմանանք, էլի, ոչինչ, այդ էլ կբուժվի, սենց ասեմ։ Եղբայր ջան, դու որ գրում ես 6000 զոհ։ Մի հատ կներ ես, էլի, ես մի անգամ արդեն այս մասին խոսել եմ։ Դու քեզ աչոտ տալիս ես, որ գրում ես 6000 զոհ ենք տվել։ Մենք 4000 զոհ ենք տվել, խեք է թվերը ավելացնում։ Ինչ հաճույք եք ստանում դրանից։ Թե մանթո եք, որ 6000 չի զոհը։ Մի հատ եկեք հասկանանք, էլի։ Արա մարդ եղեք մի քիչ։ Եթե ինչ-որ մեկ ուզմա մտնի, եթե իրա կարծիքը հայտնի, խնդրեմ, ես մեծ հաճույքով կտրամադրեմ։ Խնդիր չկա։ Մտեք արտահայտվեք։ Եթե ես սխալ բան եմ ասում, ասեք Մերի, դու սխալ ես։ Պետք չէ էլի տանել ձեր էջերը, խոսքի դնել են տատուս նման, փակվել ու բամբասելը։ Չի, ահեր, տղամարդ եղեք, մարդ եղեք, դուս եկեք, նորմալ զրուցեք։ Իմ բարապաշարից իզուր մի հուզվեք։ Ես ոչ պատրաստում եմ ձեր տուն հարց գամ, ոչ պատրաստում եմ ես TV-ով ելույթ ունենամ, հա, աշխատանքի չեմ ընդունվում ստեղ, կաստինգ չեմ անցնում, դուք իմ բարապաշարից մի հուզվեք, ու պետք չէ էլի ձեզ դնեք այն սպիտոյների տեղ, ասում երեխա եմ ունեցել, բայց սեքսը չգիտեմ ինչ բան ա, այ պետք չէ սուտի ձեզ ձևական ինչ-որ տիկնոշ տեղ դնել էլի, որ կյանքում հայհոյանք չի լսել կամ ինչ-որ մի բան չի լսել, մեղայ ասու, էսի սրբերեն եք է իմ մոտ։ Ժողովուրդ ջան, եթե ինչ-որ մեկը կուզենա ինչ-որ մի բան ասի, խնդրեմ մտեք։ Ասածս էնա, որ ամեն հարցում, տեսեք, դաժե զույգերը, որ կրվում են իրար հետ, հա, ընտանիքում, կին, տղամարդ, ինչ-որ կրվում են, ու ատնաշենիները գնումա դեպի վատը, մի հոգին չի մեղավոր, երկուսն են մեղավոր, հնարավոր չի մի հոգին մեղավոր լինի։ Այ, աստված իմ, տղաջան, դուք ու մայրիկի հասցեն, ստեղ մի բեր, էլի, ես դրա կարիքը չունեմ։ Լծվան հոգեկանները։ Ով որ ստեղ հարց ա գրում, դու ով ես, որ խոսեմ, շատ կարճ կասեմ, աշկտ հանողն եմ, դե գնա։ Ուրեմն, ժողովուրդ ջան, այն ինչ որ կատարվում ա մեր երկրում, միայն քոչ ու Սերժ չեն եղել մեղավոր, մենք ինքներս ենք եղել մեղավոր, մենք ինքներս, մենք իրոք չունենք կոնկրետ պլաններ, չունենք կոնկրետ հասկացողություն, թե ձեր պետությունը ինչի ընդունակա կամ ինչ հնարավորություններ ունի։ Միշտ այս բաները հաշվի առեք, էլի, հետո նոր նստեք մեղադրեք ինչ-որ մի հարցում, հա, այն քոչի ու Սերժի պահը, որ ասում եմ, ես էդի մեր պայելաձևի հետ եմ, իսկ ներկայությամբ ինչ-որ կատարվում է մեր պետության մեջ, ես 100%-անոց եմ ձեզ ասում, որ Փաշինյանը երբեք հակապետական ոչ մի քայլ չի անի, ինչքան էլ մանիպուլացիա անեն, ինչքան էլ որ մանիպուլացիա անեն, հաշվի մի առեք, դա այդպես է, պրոստը դուք պետք է գիտակցեք, ձեր պետությունը ինչ հնարավորություններ ունի։ Ներկա պահին
Ադրբեջանը լայնամասշտաբ ոչ մի պատերազմի չի գնա, բայց սենց պրովոկացիաներ հաստատ կանի, ու դրա համար պարտադիր չի, մենք դիմենք ՕՏԿԲ-ը։ Ու ես չեմ ուզում ոչ Ղազախին, ոչ էլ Բելարուսին տեսնեմ իմ սահմաններում, ես ինքս լիճնամ։ Այսքանը, եթե ինչ-որ մեկը կուզենա ինչ-որ մի բան արտահայտվի, ձեն հանեք։ Ու նորից եմ խնդրում, ես ճիշտ ասած ինձ մի հատ բան գրեցին, որ Մերի ջան, անգամ չենք կարողանում տեղեկություն հայտնենք, թե քանի զոհա եւ այլն, ժողովուրդ ջան, նախարարչինը ես ցավակցում եմ այն ընտանիքներին, որոնք զոհ ունեն, ես ցավակցում եմ բաբշե իմ երկրին, որ ես վիճակում ա, իրոք, սա ցավալի բան ա, սա չի կարա մարդու ուրախացնել, ու ես զարմանում եմ, որ հելում հրճվում են այս հարցերով։ Փաշնյանին երեսով են տալի, լավ են զգում իրանց։ Ինչի վրա է լավ զգում, որ զոհեր ունեք։ Ախր Փաշինյանի պարտությունը մեր երկրի պարտությունն է, ինչի վրա է դուք ուրախանում։ Մեր երկրի պարտությունն է Փաշինյանի պարտությունն է։ Ինչի վրա է ուրախանում։ Ու ես շատ ուրախ եմ, որ հիմա ներկայացուցիչ չեն կարողանում ինչ որ տեղեկություն հայթայթեն։ Ուրեմն դուսա գալիս պրախատնոյ դվորը վերջացել է։ Այսինքն այն ինչ որ կատարվում է մեր զորամասերում, այլ երկրներ ավելի շուտ է հասնում տեղեկությունը, քանստե Հայաստանի պատկան մարմիններին։ Էդի շատ լավ է։ Այ էդի ուրախացնում է, որ արդեն արդ երկրում նստած չեն կարողանում ինֆո ստանան։ Յա։ Էս ինչ լավ նորություն եք ասում։ Իմ պոստն էլ պակաս պոստ չի, տղա ջան։ Դու էլի գնա պոստ։ Ողորմելի։ Ժողովուրդ ջան, այսքանը։ Եթե հարցեր կունենաք, ինձ անձնականով գրեք, որովհետև ստեղի կոմենտարիաների մեջ արդեն դժվար գտնեմ։ Ես ձեզ խնդրում եմ ամեն մի նման դեպքերում մոբիլիզացիա, գիտեք ինչ է նշանակում։ Այն որ բոլորը հավաքվում են իրար գլխի, միասնական ուժ են դառնում։ Նախ աշխատում են ավելնորդ բաներ չխոսել։ Ստեղ մենակ մի բան պետք է խոսենք։ Մեղադրենք Ադրբեջանին, ոչ թե անասունների նման հելելեն Փաշինյանը նորից մեղադրում։ Հիվանդ են սրանք, լուրջ եմ ասում։ Մոբիլիզացիա։ Հետո շատ եմ խնդրում YouTube-յան էջեր։ Իմ էջին, YouTube-յան էջին գրանցվելու պահով խնդրում եմ այս հատվածը մի կտրեք։ Մեր բլոգերները իրոք այդ YouTube-յան էջի ու եթերների կարիք ունեն։ Ոստի խնդրում եմ այս հատվածը մի կտրեք, որպեսզի այնտեղ ժողովուրդը լսի։ Ընդամենը 300 հոգի է պետք, որ գրանցվեն, որպեսզի մենք կարողանանք մտնենք ուղիղ եթեր YouTube կանալներով, ալիքներով։ Ժողովուրդ ջան, դուք էլ, ովքեր ուզում են օգնած լինեն, խնդրում եմ մտեք իմ YouTube-յան էջ, հավաքեք Տոմոյան Մերի անգլերեն տարերով, կբացի ձեր մոտ հենց այս իմ հիմնական էջի աչքը, ու այդ աչքի վրա գրանցվեք, որպեսի մենք կարողանանք ուղիղ եթերներ անել հենց YouTube-յան էջով, եթե հանկարծ մեզ բլոկ են, որովհետև Ադրբեջան նիսպիտ։ Այ հեսա, այս ալիքը, աչքով ալիքը, Մերի Տոմոյան, անպայման Տոմոյան, ոչ թե Տոնոյան։ Նույնը խնդրեց փոխանցեմ Ալինա Մարսուդյանը, որովհետև իր էջերը ներկապային փագա, մտեք իր էջում դրված է YouTube-յան իր էջերը, մտեք գրանցվեք նմանապես իր էջերում։ Ընդհանրապես ձեր բլոգերներին սատարեք, ժողովուրդ ջան, շնորհակալ եմ, որ ինձ հետ էիք, բոլորից շատ սիրում հարգում եմ, հրա տեսնեմ ով է ուզում մտնի եթեր։ Հիմա չգիտեմ, ֆեյքերին ես չեմ թողում եթեր մտնեն, չեմ թողում, որովհետև ես պետք է իմանամ, տեսնեմ դեմքը գոնե ով է մտնի եթեր, այլ մարդ եթե կա, խնդրեմ։ Լավ, լավ ժողովուրդ ջան, եկեք էստեղ կանգ առնենք արդեն,
Երկար չեմ ուզում եթեր անեմ, նամանավանդ կոմենտարյաներում մի քանի վնգստող կա, դուրս գամ եթերից, իրանց հարցերը լուծեմ թարս։ Ես էլ ասենց, բոլորին շատ սիրում հարգում եմ, ստեսյուն ձեզ, շնորհակալ եի, որ ինձ հետեիք, հետևեք մեր էջերին, ես ձեզ շատ եմ սիրում, միասնական եղեք, ամեն հարցում զգոն եղեք, ամեն մանիպուլյացիայի էլ ուշադրություն մի դարձրեք։ Լավ, ստեսյուն ձեր, ժողովուրդ ջան։ Միջնոր հանդիպում։